ՄԱԿ-ում նշել են գլխավոր վեհաժողովի առաջին նստաշրջանի 75-ամյակը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիու Գուտերիշը միջոցառման ժամանակ 2021 թվականը համեմատել է 1945 թվականի հետ։ ՄԱԿ-ի նիստում գլխավոր քարտուղարը նախազգուշացրել է միջուկային արժակատման վերադարձի մասին։ Բայց այդ Գուտերիշը նշել է, որ այսօր պատերազմի գնում կորոնավիրուսի համավարակի հաբեկչության և կլիմայական փոփոխությունների դեմ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը ընդգծել է, որ պանդեմիան մերկացրել է միջազգային համերաշխության համագործակցության լուրջ խնդիրները։ Բոլորովին վերջերս մենք տեսանք դրա արտացոլանքը պատվաստանյութերի ազգայնացման մեջ, երբ որոշ հարուստ երկրներ մրցակցում էին սեփական բնակչության համար պատվաստանյութ գնելու համար, հաշվի չառնելով նման հնարավորություն աղքատ երկրների համար։ Գուտերիշը ընդգծել է, որ պանդեմիան անհամաչափ և սարսափելի ազդեցություն ունեցել աղքատների, տարեցների և երեխաների սահմանափակ հնարավորություններով մարդկանց և փոքրամասնությունների համար, կանգնեցրել է մարդու պարենի պակասի սպառնալիքի առջև։ Պանդեմիան մերկացրել է մեր աշխարհի թույլ կողմերը, դրանք վերացնելու համար անհրաժեշտ է կրճատել անհավասարությունն ու անարդարությունը, ինչպես նաև ամրացնել փոխադարձ աջակցության ու վստահության հանգույցները, վստահությունը հայտնել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը։